ՀՀ-նախագահ Վլադիմիր Պուտինը կայցելի Հայաստան։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին հրավիրել է այցելել Երևան։ Հայցը կիրականացվի 2022 թվականի երկրորդ կեսին, կայանալիք ՀԱՊԿ գագաթնաժողովի հետ համատեղ։ Այս մասին ասված է Մոսկվայում Պուտինի և Փաշինյանի բանակցություններից հետո ընդունված համատեղ հայտարարության մեջ։ Նիկոլ Փաշինյանը երախտագիտություն է հայտնել Վլադիմիր Պուտինի կողմից ջերմ ընդունելության համար և հաստատել իր հրավերը Ռուսաստանի ղեկավարին 2022 թվականի երկրորդ կեսին։ ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նստաշրջանի կապակցությամբ այցելելու Երևան։ Հրավերն ընդունվել է երախտագիտությամբ, ասում է հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ երեկ Ռուսաստանի Դաշնություն կատարած պաշտոնական այցի շրջանակներում տեղի ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Այս մասին գրում էր Slim News-ը։